Դրի արտահոսք ետքերով նորակառույց շենքը, 7-րդ քաղաքում ենք, արտահայտվել է այսպես, սառաջուր, տաք ջուրը կենտրոնական են, արտահայտված տեսակը այսպիսին է, հասկանանք ինչից է։ Ներսի կողմից պատկերը հետևյալն է, էլի խրոնիկացած է, այսինքն այսպես է արտահայտվել, այսպես, այս բազում կասկածելի գոտիներ կան, այստեղ, և այստեղ։ Սառը տաք ջրի համակարգերը ճնշում տալով անկում չեմ արձանագրում, անցնենք ջեռուցմանը։ Ջեռուցման համակարգը կրկին կենտրոնական է։ Ջեռուցման համակարգից նույնպես անկում չապրեց, այսինքն ջեռուցման համակարգն էլ է հերմետիկ, անցնենք սալիկների հերմետիկության ստուգմանը։ Սալիկի հերմետիկության ստուգելով էլի բազում սենց անցքեր են ֆիքսում, 4-ը տեղ, դա 1, սա 2, սա 3, տուալետի կողքը նույնպես առկա է։ Հեսա նախ ստուգենք հերմետիկությունը, հետո հասկանանք ոնց է ջուրը կարողանում հասնել այնտեղ, ստեղ ու ստեղ, այնտեղ պարզ է ոնց է հասնում։ Ես էլ մեր ապացուցված հոսքը։ Նայես ոնց է քաշում։ Անընդհատ ինքը բացում է։ Տեսնում ես, չէ՞։ Տեսնում ես։ Հա։ Տենց ուժեղ քաշում է։ Սա մեկ։ Պատվիրատուի հավատը ճիշտն ասած չեկա, որ այդ տեղից կարա լինի ու շախտում արդեն ինքը այս կարգի լցվեց հիդրոխցանի պատճառով։